Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան։ Եթե մենք ուսումնասիրում ենք, ճիշտ եք ասում, հա, որ գործի քննությունը պետք է լինի մրցակցային եւ կանխատեսելի։ Սրան մեջ չափազանց կարեւոր է հենց այդ նաեւ կանխատեսելի բառը։ Հիմա ես ինքը ժամանակի մոնիտորինգ երբ որ անում էինք վեճերը, օրինակ դատական պրակտիկայում կամ մկրատի հասկացություն, այսինքն նվազագույն մեղմացուցիչի դեպքում եւ առավելագույն ծառայացուցիչի դեպքում։ Բայց նույն ծառայացուցիչի առկայության պարագայում մի դատավորը տայսը 15 տարի, մի դատավորը տայսը 13 տարի, մյուսը 10։ Հիմա Գերմանիայում, այլ երկրներում սա էթիկայի նորմերով չգրված կանոններ կան, որոնք կանոնակարգում են։ Հիմա դուք որպես տեխնացու, այս խնդիրների մասով մենք որ հաջորդ անգամ հանդիպենք, նախատեսում եք կոնկրետ չափելի քանակական արդյունքներ եւ որոնք են դրանք լինելու, որ մենք հասկանանք, որ այս կանխատեսելությունը մի քայլ առաջ եկել է, մոտիկացել է նաև մրցակցային դատավարություն լինելու համատեքստում։ Ձեր հարցը, պարոն Մանուկյան, ինձ հիշեցրեց մի դեպք 2006 թվականի դատախարության կոլեգիայից, որտեղ ես այդ ժամանակ դեռ ղեկավարում էի մեղադրանքի համակարգման ոլորտը որպես դատախազի տեղակալ եւ համեմատական էի բերել Շենգավիթի դատարանի, չգիտեմ, տեղական դատարանների բնակարանային գողությունների անձի դեմ ուղված հանցագործությունների ես կամ այն նույնանման գործերով կայացված դատական ակտերի տարբերությունների միջև 2-3 տարվա տարբերություններ պատիժների հարցում եւ վերջում այսպիսի մի հայտարարություն արեցի, որ հուսով եմ, որ մեր դատարանները ի վերջո կվերադառնան օրինականության դաշտ եւ իրավագիտական դաշտ։ Իդեքի, որովհետև պատժի նշանակման կան ընդհանուր սկզբունքներ եւ կան մասնավոր սկզբունքներ։ Դատավորը առաջին հայացքից է թվում, թե ինքը անկախ է սանկցիայի շրջանակներում ինչ պատիժ ուզենա նշանակի։ Իրականում եթե նա ղեկավարում է ընդհանուր սկզբունքներով գալիս է մի եզրակացության, երբ որ սկսում է մեղադրյալի անձնական հատկանիշները, գործի հանգամանքները քննարկել, պետք է գա մեկ այլ եզրակացության։ Իհարկե կարելի է նեղացնել սանկցիաները, կարելի է հազարումի այսպես իրավիճակներ նախատեսել, բայց օրենսդրորեն դա հնարավոր չէ։ Դա պետք է ձևակերպի վճռաբեկ դատարան, այ քիչ առաջ իմ ասած այդ իր պարտադիր ենթակա որոշումներով։ Հիմա ասեմ, այդ իմ հայտարարությունը դատարանների մասին, գուցե դա վատ բան է, բայց պիտի ասեմ, 5 դարձա, որպեսզի այն ժամանակվա վճռաբեկ դատարանը հավաքեր դատավորների ընդհանուր ժողով եւ դիմեր գլխավոր դատախազին, որ ինձ կարգապահական պատասխանատվության ենթարկեն։ Որովհետեւ ես կասկածի տակ էի դրել, գիտեք, իրենց արձակած վճիռների հիմնավորվածությունը եւ այլ եւ այլը եւ պատիժների համաչափության խնդիրը։ Արձագանք, պարոն Մանուկյան։ Հա, գտնում եմ, որ օրենսդրորեն հնարավոր չէ կարգավորել, հենց դրա համար ես բերեցի Գերմանիայի օրինակը, բայց այնուհանդերձ կարգավորել պետք է։ Անպայման։ Պրակտիկ կյանքում ամեն մեկս կարող ենք հիմնավորված կամ ոչ հիմնավորված կասկածենք, որ այստեղ գործ ունենք կոռուպցիոն ռիսկեր հետ։ Եվ երբ որ տեսնում ենք, օրինակ, այդ կոնկրետ վարույթում քնվող անձը եկամուտները քիչ է, այդ դեպքում առավելագույն պատիժ է գնում։ Իհարկե, եկամուտները շատ է, տեսնում ենք այլա։ Հիմա այս մասով կոնկրետ դուք եւ կառույցը, ինստիտուտը, անելիքներ տեսնում եք։ Գիտեք, մենք քանի որ բարձագույն դատական խորհուրդ ունի շատ լայն լիազորություններ, հավատացեք ինձ։ Հիմա, բայց այնտեղ նաեւ ես ունեմ ընդամենը 1 ձայն, ապագայում ունենալու եմ 1 ձայն։ Հիմա ես բոլորի անունից չեմ կարող որևէ խոստում տալ, բայց մենք կաշխատենք այդ խնդիրները բարձրաձայնել եւ լուծումներ գտնել։ Հաջորդ հարցը Թագուհի Թովմասյան։ Շնորհակալ